Արյունալի, մարտերեն Դոնեցկի Բախմուտ քաղաքի մատույցներում արևմտյան լրատվամիջոցները երկու կողմից էլ հարյուրավոր զոհերի եւ վիրավորների մասին են հայտնում։ Սակայն նշվում է, որ ոչ ռուսական, ոչ ուկրաինական կողմերը էական ռազմական հաջողություններ չեն գրանցել։ Ուկրաինացիները պնդում են, որ ռուսները պարբերաբար հարձակումներ են նախաձեռնում Խերսոն քաղաքի բնակելի շրջանների վրա, որտեղից ի դեպ ռուսական զորքը վերջերս է դուրս եկել։ ԱՄՆ-ի պատերազմի ուսումնասիրման ինստիտուտը տվյալներ ունի, որ ռուս զինվորները խրամատներ են ամրացնում են իրենց դիրքերը, պատսպարվելով ուկրաինական հնարավոր հակահարցակմանը արևելյան Խերսոնում։ Այսօր ռուս-ուկրաինական պատերազմի 279-րդ օրն է։